մեր հարգելի մասնակիցներ, բարի գալուստ EduArmenia 2022 թվականի Հայաստան-Արցախ Սփյուռք համահայկական աշխատաժողովի օր 3-րդ։ Արդեն 3-րդ օրն է, բազմաթիվ սեսիաներ ունենք։ Այսօրվա մեր խոսնակն է Տիկին Վիգի Խրլոբեանը, ով ԱՄՆ Բոստոնի համալսարանի ուսուցիչների պրակտիկա բաժնի պատասխանատուն է, նաև դասախոս է Բոստոնի համալսարանում։ Իսկ մեր թեման է սովորողների համար բովանդակալից գրավիչ ուսուցում կազմակերպելը։ Եվ շատ հետաքրքիր գրավիչ վերնագիր ունի թեման ինչու ամրապնդում դասարանը։ Տիկին Վիգի, սիրով հարթակը ձեզ եմ հանձնում։ Լավ։ Կուզեմ Փարիքալուստ մաղթել ցեզի շատ ժրաչան աշխատաժողովի մասնագետներ եք բոլորը եւ շատ աշխատիկ աշխուժով մեր հայ դպրոցները զարգացնել Հայաստանի մեջ եւ ես շատ հրաբուրված եմ անոր համար։ Ուրեմն այսօրվա նյութը ensuring meaningful engaging student learning, reinforcing the why in the classroom. Re-engaging students. Engaging students in their learning is at the core of creating effective instructional experiences that lead to academic achievement. The disruptions of students' learning environment over the past 2 years has caused a parallel disruption in student engagement. The fluctuation between in-person and remote learning and the many factors impacting students' sense of emotional well-being have led to many students feeling disconnected from school. How do we build back that connection? To be truly engaged, students need to understand the why behind their learning experiences. While there are several factors contributing to students' engagement, understanding the reason for learning is a crucial factor. In order to get the most out of their educational experience and the lessons learned inside the classroom, students need to understand and be reminded of their overall purpose as a student, and at the same time understand the relevance of specific lessons. Understanding their purpose as a student. In order to understand their purpose as a student, we need to show students the connections between their school education and their future lives and professions. If we reorganize that, the goal of education is to provide students with the tools to be global citizens, positively contribute to our world. We need to create opportunities for students to learn about future ways to fulfill this goal. In order to understand their purpose as a student, we need to show students the connection between K-12 learning and their future lives and professions. By using intentional instructional material and incorporating real-life experiences into curriculum, schools can help students identify professions that interest them and build toward continued engagement. When students are using texts and digital activities to learn about a diverse group of people's journey, challenges and accomplishments in various careers, they discover their own future potential path. When students have opportunities to listen to, learn from, and interact with local community members or the broader community, whether in person or via video calls, they are open to possibilities for their own future. Այն ինչի մասին խոսում է Տիկին Վիգի, սայկաշարերի վրա կտեսնեք, բայց ես փորձեմ իմի բերել, որ նաև պատկերացնեք ընթերցելուն զուգահեռ։ Այսօրվա թեման աշակերտների ներգրավվածությունը ապահովելն է, որը լուրջ խնդիր է մեր երկրի կրթական համակարգում։ Սա նշանակում է ձեր դասարանի 100% աշակերտներին ներգրավել դասապրոցեսի մեջ եւ ոչ թե մեկին, երկուսին, երեքին,
բոլորին։ Մասնավորապես պանդեմիա ժամանակաշրջանում սա մեծ այսպես խնդիր առաջացրեց, որովհետև դժվար էր հեռավար հարթակներում կապ ապահովել աշակերտի ուսուցչի եւ աշակերտների միջեւ։ Հիմա որոնք են ներգրավվածության ապահովման լուծումները։ Առաջին լուծումը դա աշակերտին ցույց տալ, թե ինչու է ինքը դա սովորում։ Ինչպես է դա իրականացվում, երբ որ ձեր թեմաները, ձեր առարկաները, այնինչ դուք դասավանդում եք, փորձում եք կապել առօրյա կյանքի հետ։ Յուրաքանչյուր թեմա, յուրաքանչյուր առարկայի շրջանակներում հնարավոր է կապել իրական կյանքի հետ եւ ցույց տալ աշակերտին, որ այն գիտելիքը, որ ինքը սովորում է, ոչ թե մեռած է, ինչ որ անցյալում է եղել կամ չի կիրառվում, մենակ դասարանի պատերի շրջանակներում, այլ ընդհակառակը ինքը կիրառել է առօրյա կյանքում, ինքը դա ինչ որ մի ձև կապ է հաստատելու։ Այդ պարագայում արդեն աշակերտը հասկանա, որ ինքը այստեղ սովորում է այն, ինչը որ ինքը կիրառելու է իրական կյանքի շրջանակներում։ Ահա սա էլ հենց աշակերտ լինելու նպատակն է։ Ինչ է նշանակում նպատակային ուսումնական նյութեր, չգիտեմ, վերցեք թեմաներ, որոնք հենց առօրյա կյանքից են, առօրյա իրականությունից են եւ այդ թեմաների միջոցով ներկայացեք այն, ինչ ուզում եք գիտելիք տրամադրել աշակերտներին։ Շատ լավ, անցնենք առաջ։ Հարցը կարող եք հանգիստ գրել։ Connecting to the big picture. Ասիկա շատ կարևոր է, որ ինչպես մենք մեր աշակերտները միացնենք այդ մեծ պատկերին, որ իրենք մաս կգազմեն։ When students have time to be an integral part of taking action to support local or global communities through service-focused or project-based learning, they experience how they can affect change and make difference in the world. Students also need to understand that their daily school routine and instruction has a meaningful goal, whether in the short term or in the long term. Not only does understanding the reason for doing an assignment build engagement, but it also builds a feeling of competence. The reasons for tackling a task or assignment may be related to a larger goal, and it can be merely to learn about something they're interested in. When students are given the choice to read or engage in a topic of interest, it can spark their interest overall in learning. Likewise, ensuring a currently responsive approach to instruction builds relevance for students. When learning incorporates texts and resources that connect to the students' backgrounds and experiences, and when there are opportunities for students to share and learn about each other's experiences, students feel and understand the value of their own and each other's cultures and identities. Building knowledgeable and supportive instructional communities that leads to a meaningful learning environment. Relevant and meaningful. In order to ensure we are engaging students in learning, a focus of 2022 needs to be on building back the connection between students and what they are learning. When students make connections to the world around them, and when they see the relevance and the importance of their learning, they will be more likely to continue as active participants in their education. They will be more likely to see how they can be positive contributors to our future world, and they will be more likely to work towards that goal. We need to support districts, schools, and communities to strengthen how we are creating daily and ongoing relevant and meaningful learning experiences for students. Առաջի քայլը ասացինք ինչպես աշակերտների ներգրավվածությունը ապահովել, դա առօրյա կյանքի հետ կապված թեմաներ ներկայացնելն է։ Կամ ձեր թեման օրինակի վերածել, որը առօրյա կյանքից է վերցված։ Մյուս մոտեցումը, ինչպես աշակերտներին ներգրավել թեմայի մեջ, դասապրոցեսի մեջ, դա
կապը հաստատել այն ամենի հետ, ինչ աշակերտը սովորում է, աշակերտը սովորում է, եկեք համեմատենք puzzle-ի հետ, puzzle-ի մանր կտորները, իսկ դուք իրան պիտի ցույց տաք, թե այդ puzzle-ի կտորները հավաքելով վերջնական ինչ ամբողջական տեքստ է ստանալու։ Ինչպես դա կարելի է անել, կարելի է կյանքից վերցված օրինակներ բերել բազմաթիվ, կամ աշակերտներին առաջարկել իրանք ստեղծեն, ձեր օրինակ ասեք, հետո աշակերտները կարողանան իրենք իրենց օրինակները բերել։ Միայն նման տվյալ պարագայում է, որ ուսումնառություն դառնում է իմաստալից, իսկ իմաստը ձեռք բերում աշակերտի համար։ Մյուս կարևոր մոտեցումը, որը կարող աշակերտների ներգրավվածությունը բարձրացնել, հնարավորություն տալ աշակերտներին ուսումնառության ընթացքում ցուցաբերել իրենց հետաքրքրությունը եւ փորձառությունը։ Այսինքն, եթե որոշակի թեմա է կանցնում, ապա աշակերտը կարող են լինել աշակերտներ, ովքեր որոշակի բազակ ունենան տվյալ թեմայի վրա, կամ փորձառություն, չգիտեմ, աշխարհագրություն է կանցնում, կամ լեզուներ է կանցնում, կարող աշակերտը որոշակի գիտելիքներ ունի, դպրոցից դուրս սովորել է, ձեռք է բերել, կարող եք դա ներառել, կամ կարող եք հաշվի առնել աշակերտների հետաքրքրությունները եւ հետաքրքրությունների հիման վրա կազմակերպեք ձեր դասը։ Եթե հաշվի եք առնում աշակերտների հետաքրքրությունները եւ հնարավորություն եք տալիս նրանց կիսվել իրենց գործընկերների հետ, դրանով նրանք ավելի են հարստացնում եւ իմաստալից դարձնում ուսումնառությունը։ Մյուսը, որ պետք է համապատասխան լինի այն թեմաները, որոնք դուք ներկայացնում եք, այնինչ աշակերտի ձեզ էլ հետաքրքիր չեղավ, չեք սովորի, պետք է փորձեք, ինչպես ասում են, 2022 թվականին գտնել թեմաներ, որոնք իսկապես հետաքրքրում են աշակերտներին, կամ այդ թեմաները ներկայացնել այն տեսանկյունից, որ կհամապատասխանեն աշակերտների հետաքրքրություններին։ Եվ աշակերտը կհասկանա, թե ինչպես է այդ ամբողջ ինքը իրական կյանքում կիրառելու օգտագործելու։ Ուրեմն ես հիմա ձեր բոլորին վիրիդանին ձեր տասարաններուն մեջ, որովհետև գուզեմ գաբել ձեր իրական կյանքին։ Your classroom space for best interactive teaching and learning. Arrange your classroom in a way that accurately portrays your educational philosophy. Երբ որ ես որևէ մեկուն տասարանը մտնեմ, գրնամ հասկանալ այդ ուսուցիչին ուղղությունը եւ ինչ կուզենել։ Ուրեմն դուք պատրաստ եղեք ձեր տասարանը վերածելու ան ինչ որ դուք կուզեք հնցել այդ տասարանին մեջ։ How you deal with the aspect of classroom space. In other words, how you choose to use the space allocated for your teaching areas. Ensure that your students can move around and interact with the way you'd like it. The overall message about classroom arrangement seems to be that it should be deliberate and well thought out. There are many variables here. Many new teachers must share space. Some teachers have nothing but a wandering cart and go from classroom to classroom. Elementary teachers have different activity centers and types of tables or student desks than the secondary teachers. Subject matter makes a difference too. Research on the subject seems to be limited, although it would seem to be an area of interest to new teachers and teachers interested in maximizing their effectiveness. After all, there is no college course on how to arrange your classroom. Add in the list of things you learn and experience. In part, how you arrange your room depends on what furniture you have at your disposal. Are there individual student desks or long tables? An overhead projector or chalkboard? Teacher's desk and computer desk? Bookshelves? If you don't have what you want, can you request it to bring it to yourself, in yourself? Ideas and using classroom space. Don't be afraid to change based on your instructional objectives. When we're doing poetry, we turn the desks toward the window and become inspired by nature. When we are doing small group work, we move the desks into flowers or 4 to 5 students
for full class instruction, and we put desks in chevron shape, diagonal shapes. Don't change it too often. Let the students develop some ownership of their classroom space. Allow time to adjust and thrive between changes in the classroom arrangement. Maintain the same seating arrangement during assessment as you had during the unit itself. Many students make associations between where they were when they learned something and where they are when they must recall it and answer tests. Try to put the teacher's desk in back. This promotes a student-centered atmosphere. It also allows space to work while keeping an eye on students. Our physical setting sends messages about authority, about ownership, and dictates interaction. Arrange your classroom in a way that accurately portrays your educational philosophy and ensures that your students can move around and interact the way you would like. Sit in students' desks after arranging your class to get a student's eye view of the room. Fix anything that becomes distracting or inaccessible for the student's chair. So the basic guidelines: materials students use should be visibly stored and accessible. There should be no dead space which promotes random or illegitimate activity. Arrange the room so that the teacher can monitor quickly and easily. No blind spots. Use vertical space for display and learning enrichments. Keep active areas distinctly separate from quiet spaces. Keep two active areas distinctly separate to avoid distraction and interference. Ուրեմն աշակերտների ներգրավվածության համար շատ կարևոր է ձեր դասարանի դասավորվածությունը։ Իհարկե դրա վրա ազդող բավականին գործոններ կան։ Արդյոք ունեք դա ձեր դասարանն է, որը մշտապես օգտագործում եք, արդյոք ունեք համապատասխան կահույքը, արդյոք կահույքը հարմար է, որ արագ տեղափոխեք, բայց ինչի մասին է խոսքը։ Ուրեմն բացահայտ ասում ենք, երբ որ պետական պաշտոնյաները ԱՄՆ-ից ու Եվրոպայից գալիս են ուզում են տեսնել Հայաստանը ժողովրդավարական երկիր է դարձել, թե չէ գնում են դպրոց։ Երբ որ տեսնում են, որ շարքերը շարված, ուրեմն մենք դեռևս դիկտատորական երկիր ենք, որտեղ ուսուցիչը դիկտատոր է, ով դեռևս թելադրում է։ Հա, դրա համար են վազում դպրոց, ուրիշ բանի համար պետք չէ։ Երբ մտնում են դասարանում, տեսնում որ դասարանում աշակերտների միջև համագործակցային աշխատանք է, որը երևում է ինչպես են դասավորված սեղանները, ուրեմն մտածում մի բան փոխվել է երկրում։ Ինչ է սա նշանակում։ Երբ հնարավորության պարագայում ցանկալի ամեն ինչ անեք, որ դասարանում աշխատանքը լինի համագործակցային։ Ունեցեք 4 սեղաններ իրար հետ դրած, որ աշակերտներն աշխատեն, ուզում եք 6 սեղան, ուզում եք ունեցեք ենթադրենք պեաձև շարվածք, ուզում եք ունեցեք կլոր, փորձեք այնպես անել, որ թիմային աշխատանքը ձեր դասարանում շատ լինի։ Պետք չէ, որ շատ հաճախ փոխեք ձեր սեղանների դասավորվածությունը, բայց ըստ անհրաժեշտության կարող եք։ Օրինակ իմ դասարանում ես կարող եմ կիսամյակը 2 անգամ փոխել, երբ որ ինձ պետք է ընդհանուր թիմային աշխատանք կատարենք եւ երբ որ պետք է առանձին խմբային աշխատանք կատարենք։ Տիկին Վիգին ասաց, կարող եք փոխել սեղանների դրվածքը այնպես, որ երբ որ ենթադրենք նկարչության պոեզիայի ժամը աշակերտների դեմքով դեպի դուրս նայեն եւ տեսնեն ինչ եղանակ է, ինչ բնություն է։ Երբ որ ինչ-որ քննարկումները պեաձև դնեք։ Եվ այստեղ չկա հստակ ընդունված կանոնակարգ, թե ինչպես դասավորել ձեր սենյակները, բայց հիշեք այդ ոսկե կանոնը, եթե մտան տեսան, որ շարքերը վեդրված, ուրեմն մենք դեռևս բռնապետական երկիր ենք, ուսուցիչները բռնապետ է դիտարկում, ինչը շատ բացասական երևույթ է, բայց այստեղ մի քանի խորհուրդներ կան, որոնց կարող եք հետևել, կարող եք ձեր սեղանը տանել գրատախտակի հակառակ հատվածում տեղադրել, որ 2 ֆրոնտով աշխատեք աշակերտների հետ, հա,
մի մասը գրատախտակն է, մյուս մասը ձեր սեղանն է, կարող եք այստեղ կետերը հետաքրքիր են, այն ամեն ինչ անհրաժեշտ է աշակերտներին դրեք տեսանելի վայրում, գիրք, երկրաչափական պատկերը եւ այլն, որը հասանելի է աշակերտին, ոչ թե ինչ-որ վերևներն է դրված, որ մենակ ուսուցիչը պիտի աթոռը դնի, գնա վերցնի, օգտագործի։ Չպետք է շատ մեծ տարածք լինի, բաց, որ աշակերտները, չգիտեմ, այդքան շատ շարժվելու, յարհրելու ինչ-որ գործընթացների մեջ չլինեն։ Պետք է կարողանաք տեղաշարժվել, երբ որ խմբային աշխատանք եք կատարում, այսինքն այդ ամբողջ ընթացքում գնում եք, գալիս եք։ Ուղղահայացն ինձ թվում է պարզ էր, եւ մնացածը ինձ թվում է արդեն պարզ էր, այդպես բացատրելու այլևս կարիք չկար։ Այսինքն երկրորդ գործոնը, թե ինչպես ենք դարձնում աշակերտների ներգրավվածությունը ավելի բարձր, մեր դասարանը դասավորելով այնպես, որ աշակերտները կարողանան թիմային, խմբային աշխատանքներ կատարեն շատ հաճախ։ Եվ երբ որ գիտեք, թե ձեր դասարանը լավ կազմակերպված է, աշակերտները երբեք խնդիր չեն գնար հանել, այսինքն իրենք հանգիստ են, հետաքրքրված են, դեղերը գիտեն, ուր պիտի նստին, ինչպես պիտի խոսակցին, ինչպես պիտի քալեն, ուրեմն երբեք discipline problems պիտի չելլե, այդտեղ պետք է չէ, որ ելլե, որտեղ իրենք պետք է հասկանան, թե ինչ կսպասվի իրենց մե։ Ուրեմն ասի նաև գոքնե դիսցիպլինի շուրջ, ինչպես կրնակ կարողանալ աշակերտներուն հետաքրքրությունը բարձրացնել, որ իրենք այլ բաներու մասին չմտածեն։ Things to consider. The overall message about classroom arrangement seems to be that it should be deliberate and well thought out. Reflect on what you are trying to accomplish and make your space work for you. The things to consider may include: where will you put your desk? Do you even want a teacher's desk in the room? Do you prefer group tables or student desks? You may like a rug for students to work in groups. It depends on the age group. It may also depend on your subject and the grade level. You may just use chairs in a circle or a semicircle. What activity centers are important to you? Elementary level may have many. Secondary classrooms may have a reference area, a student organization area, where they can have a stapler, different kinds of papers, colorful papers, documents, and an information station. What storage do you need? Sometimes open bookshelves are important, and other times you can put things in drawers. Will you have space to display student work? Are there safety or fire codes you need to know? Blocking doors and windows are usually against codes. Taking your students on a field trip is one of the best ways to make learning interactive because it begins to bring the lesson to life. Look for ways to take your teaching outside the classroom. Are your students learning about local government? Arrange a field trip to City Hall so they can see local government in action. There are a lot of different ways to teach your students. But if you really want them to connect with the lesson and not just memorize facts or numbers, one of the best ways to teach them is with interactive classroom activities. Interactive classroom activities can allow students to understand what they are learning on a deeper, more integrated level, which can make the classroom experience a more successful and a rewarding one. What to make your classroom more interactive and engaging? How do you make that? How do you want to do that in your classroom? Below are some examples of interactive classroom activity ideas to bring learning
to life for your students. Here are some examples. Brainstorming sessions. Group brainstorming sessions are a great way to bring your students together to engage with whatever it is that they are learning. Instead of thinking about the topic alone at their desk, they get to expand their ideas with other students, which will help them be more engaged and gain a new perspective into the lesson. Եթե աշակերտներ ունիք, որ իրենք ավելի դժվարություն ունին լավ հասկանալու, իրենց խումբին մեջ, երբ որ կհարցնեն ուրիշ աշակերտներու եւ ընկերներու, ավելի լավ գսորվին եւ իրենք ալ գուզեն իրենց քիծածը բացատրել ուրիշներուն։ Ուրեմն ադիգա շատ օգտակար կլա։ Ուսուցիչները պետք չեն ունենալ մեկ ամեն մեկ աշակերտին հետևելու արձևով, գնան խումբին հետևել։ Want to keep your brainstorming sessions organized? Host a game show. Have a test coming. If you have a test coming up, instead of having your students review the materials on their own, host a knowledge-style game show to test their knowledge. Not only is a game show more interactive for the entire class, but it's also a lot more fun. And when learning is fun, students are more engaged. Հաջորդը ես շատ կորզածեմ, ես շատ կսիրեմ կորզածել. Bring historical characters to life. You can have your students write a paper on a historical figure. Or if you want to make the process interactive, you can have them actually bring that historical character to life. Ditch the paper and have students dress up with historical character and give a presentation in character to the class. It will take the same amount of research and preparation, but because your student will be actually thinking and interact as the historical figure, it will help them get a deeper understanding of the subject. Արկիդ բան կար, դեռևս հետ գնամ դասարանի դասավորվածությանը, մենք երբ միշտ ասում ենք ձեր դասարանում պետք է լինեն հատվածներ, որոնք հստակ աշակերտները պետք է իմանան, մի քիչ ուսուցիչները չեն պատկերացնում։ Եվս մեկ անգամ, եթե հիշում եք խորհրդային միության տարիներին, գրապահարանները մեր դասարաններում դրանք չունեին դռներ, դրանք բաց էին։ Մտածված են, որ աշակերտներին թույլ է տրվում վերցնել, օգտագործել, կարդալ, տեղադրել, շոշափել, ձեռք տալ եւ այլն։ Եթե ունեք, հիմա չգիտեմ ինչքանով են հետևում այդ կարգին, պետք է բացված լինի, որ որը խրախուսում է աշակերտներին վերցնել դասի յուրաքանչյուր պահի, հասկանալ ինչ է կատարվում։ Մյուս կարևոր կոմպոնենտը, որ ձեր դասարանի յուրաքանչյուր պատը որոշակի իմաստ պիտի ունենա աշակերտի համար, պետք է հստակ սահմանված լինի դպրոցական կարգով որ պատն է, որ էվակուացիոն մուտքի կամ հրդեհի պարագամիշ պիտի անի աշակերտը, այդ պաստառը պիտի լինի, ու դա հստակ օրինակ իմ դպրոցի պարագամ, ինքը ուսուցչի իմ հետևի դրված հետևը գտնվող պատն է, աշակերտը պիտի տեսնի այդտեղ դրոշի երկրի, պիտի զինանշանը տեսնի, պիտի տեսնի այդ հրդեհի հետ կապված հրահանգները եւ այլն։ Դուք իրավունք չունեք ձեր դասարանների դռները եւ պատուհանները կողպելու, հա, անվտանգության տեսանկյունից առաջնորդվելով։ Պետք է ունենաք մի պատ, որտեղ ներկայացված լինեն աշակերտների աշխատանքները, դա կոչվում է խոսող պատեր, այն պաստառները, այն ամենը ինչ ստեղծում են աշակերտները, դիդակտիկ նյութերը, այդ պատի վրա եք ներկայացնում տվյալ թեմայի շրջանակներում։ Եվ աշակերտներին խրախուսում է այո անընդհատ անել այն վայրերը, որը ձեր հարևանությամբ են գտնվում եւ ըստ էության կլինի, չգիտեմ, այգի, կլինի որոշակի կառավարման կառույց, որպեսզի տեղում տեսնեն, ծանոթանան, հասկանան ինչ է կատարվում, հա, ինչպես են աշխատում այդ կառույցները։ Մյուս բաժինը արդեն հանձնարարություններ են, թե ինչպես կարելի է աշակերտների ներգրավվածության մակարդակը բարձրացնել։ Առաջինը կոչվում է մտքի գրոհի առաջադրանքներ, կարող եք հարց տալ աշակերտներին, օրինակ արդյոք պետք է կտրենք բոլոր անտառները, որպեսզի գործարաններ կառուցենք ու տնտեսությունը զարգացնենք։
Սա կարող է մինչև բացատրելը հարց տալ եւ աշակերտները թիմային աշխատանքի, խմբային աշխատանքի միջոցով կարողանան քննարկել իրենց գաղափարները, կիսել, մեկը մյուսին ուղղել եւ պատասխան տալ, որը կարող է եւ ճիշտ լինել եւ կարող է սխալ լինել։ Ինչ կտա սա ինչու է սա շատ կարևոր, որովհետեւ տվյալ պարագայում ոչ թե աշակերտ ուսուցիչն են թեստավորում իրենք իրենց գիտելիքները, այլ աշակերտները իրանք իրար միջև են թեստավորում իրենց գիտելիքները եւ հղկում են իրենց միտքը։ Երկու հետաքրքիր գործիքներ, մոտեցումներ դասավանդման, հյուրընկալեք որևէ խաղային շոու, չգիտեմ Հայաստանում ինչ շոուներ են հետաքրքիր, բայց ես հաճախ եմ անում հարցազրույց, ընդհանրենք լուսավորիչների հետ, հարցազրույց, չգիտեմ, գիտնականների հետ կամ հարցազրույց աշխարհագրական այդ հայտնագործությունների իրականացնողների հետ։ Եվ աշակերտները պատահականության սկզբունքով ընտրում են, ով է իրենց բաժին ընկել դեր, եւ մեկը հարցեր տվողն է, արագ պիտի հարցերը կազմի, մյուսը ենթադրենք Մագելանն է կամ չգիտեմ, ինչ որ քաղաքական գործիչ է, նայած ինչ թեման։ Կարող եք գրական հերոսների կամ պատմական կերպարների հետ կապված հանձնարարություն տալ։ Վաղը խոսելու ենք, ենթադրենք, չգիտեմ, հայոց պատմությունից օրինակ բերեմ, Վարդան Մամիկոնյանի հետ։ Վաղը մեր հյուրերն են լինելու Պապ թագավորը Արշակը, աշակերտները կարող են այդ թագավորների իրանց պատկերացած շորերը հագնել եւ գալ ներկայացնել, թե ինչ են դա հագել, ինչու է իրանց համար կարեւոր, ընտրել են Պապին եւ ոչ թե Արշակին կամ չգիտեմ մեկ գրական հերոսի են ընտրել եւ ոչ թե մեկ ուրիշի, նման կերպով ներկայացնեն իրենց ներգրավվածությունը դասապրոցեսի մեջ։ Հաջորդը entry tickets. Put a stack of index cards next to your classroom door and write a question on the board. When your students come into class, have them grab an index card, write down an answer on the question and hand it at your desk as their entry ticket to class. The question should be something related to the day's lesson. Like after that night's homework assignment, what do you think about something we learned? Or after studying the material for today's class, what are some areas you still need clarification on? And would you like to go over in today's lesson? Not only does this activity get your students engaged and interacting from the minute they walk into the classroom, but it also gives you valuable insights you can use to guide the day's lesson plan. And it's also a good way to evaluate your students' thinking. An exit ticket. When your students are getting ready to leave for the day, have them do the same thing, just with exit tickets. The same concept applies. Ask them a question about the day's lesson, any questions they might have, or overall feedback. Then collect their tickets before they go home. Reviewing their exit tickets will help you figure out where to adjust your lesson plan for the following day. Use music. When we play music in the classroom, the energy changes. Whether we are using songs for intentional brain breaks, which are an engagement strategy as well, as a mentor text for figurative language or grammar, or as a bell ringer, music brings life to the classroom. Here's a free analytical music activity you can use with poetry. I have used music. Yes, կորզած եմ միշտ եղանակներ, classical music դասարանից մեջ, երբ որ մանավանդ աշակերտները պետք է քրեն, քրելու ադեն միշտ music փորձած եմ տնել, որտեղ իրապես իրենց միտքերը գզարկացնե եւ հետաքրքրական դերեր գտանի. Use art. Use art in language arts teaching. For example, I love encouraging students to think critically by drawing vocabulary association or creating one-pager or sketch notes.
They can analyze and evaluate graphic design elements by looking at author's craft in picture books or by creating book snaps to capture reflection. Use photographs or inspiration for writing or project images related to text before reading. Then have students make predictions or build background knowledge. Give ownership. If we really want to engage students in learning, we need to give them ownership, voice, and choice. Involve them in making decisions about what happens in the classroom and about their learning. Ask for their feedback about lessons and units. Have them evaluate their work and progress. Create visuals. Visual elements captivate students. Graphic organizers provide them with naturally differentiated entry points for discussion. Plus, the design of many graphic organizers elevates thinking more than a traditional worksheet. Anchor charts are effective because students can help create them, and they anchor learning so the students can refer to them long before the lesson is over. All students benefit from word walls, especially when they are interactive. Provoke curiosity. When talking about how to engage students in learning, curiosity has to be part of the conversation. If students aren't interested in what they are learning, it's hard to engage them. Before reading, try projecting images and/or words that relate to the text. Have them begin making some predictions about the text. The images can serve to build background knowledge and prepare students to read as well. Writing. Hold a debate before writing an argumentative essay. Activate the brain. In order to engage students in learning, they need to experience the excitement of retaining new information. When learning is tangible or measurable, students tend to be more motivated. Part of my teaching philosophy involves incorporating brain-based learning approaches whenever possible. We know students learn better when they are making meaningful associations, collaborating with others, and doing work together. Մուտքի տոմսերը բոլոր սաներին ներգրավելու լավագույն միջոցն է։ Կարող եք այս մուտքի տոմսերը ընդհանրապես փոքրիկ թղթիկների վրա գրեք մի հարց, այդ օրվա թեմայի վերաբերյալ, եւ աշակերտները միջև ձեր դասան մտնելը վերցնում են կամ հենց դասան վերցնում են թուղթը, նստում են մեկ նախադասությամբ կամ երկու նախադասությամբ, մաքսիմում հարցը այնպես պետք է լինի, որ մեկ-երկու նախադասություն լինի։ Գրում են այդ հարցի պատասխանը եւ հետո դնում են ձեր սեղանը։ Դա շատ լավ միջոց է ձեր դասի սկիզբը կազմակերպելու համար եւ ստուգելու աշակերտներն ինչ գիտեն, ինչ չգիտեն։ Հետո դուք կարող եք ստուգել, թե ինչն է յուրացել աշակերտը, ինչը չեն յուրացել։ Այսինքն ամեն մեկից 1-2 նախադասություն կարդալով։ Նույնն էլ հնարավոր է իրականացնել ելքի տոմսերի միջոցով։ Նորից 1 հարց, 2 հարց, որը պիտի աշակերտից պահանջի մաքսիմում 1-2 րոպե եւ ընդամենը 2-3 նախադասություն, որ գրի դուք հասցնեք ստուգեք։ Այդ օրվա թեման կարող եք ամփոփել ելքի տոմսերով, ինչ հասկացա, ինչը չհասկացա, ինչ հարց ունե եւ այլն։ Բազմաթիվ ելքի տոմսերի տարբերակներ կան։ Սա եւս բոլորն են անում, ով էլ չի հասկացա, արդեն գրում է չեմ հասկացել եւ դուք տեսնում եք ինչպես ինչ է ընկալել աշակերտը կամ ինչ խնդիրներ ունի։ Մյուս մոտեցումը օգտագործեք երաժշտություն, կարող եք այո երաժշտության դասական երաժշտության տակ աշակերտներին աշխատանք տալ կատարելու կամ կարող եք երաժշտությունը ինտեգրել ձեր դասավանդման մեջ,
կամ կարող եք, չգիտեմ, երաժշտություն դնել եւ հարցնել, թե ինչպեսի հուզական վիճակի մեջ են իրեն գտնում, այնպես որ երաժշտություն բազմաթիվ տեսանկյուններից կարելի է օգտագործել։ Կիրառեք արվեստը, այստեղ տիկին Վիգին ասաց, օրինակ կարող է աշակերտներին ինչ-որ բառ տալ եւ ասել նկարեք այդ բառը, ինչպես եք պատկերացնում, կամ ինչ ասոցիացիաներ է առաջացնում այդ բառը, կամ այդ երևույթը, կամ կարող եք նկարներ ցույց տալ, նկարների միջոցով վերհանել աշակերտների գիտելիքները։ Մյուս կարևոր կոմպոնենտը աշակերտների կոչվում է ձայնի եւ ընտրության հնարավորություն։ Աշակերտը պետք է կարողանա որոշակի ընտրություն կատարի թեմաների շրջանակներում։ Կարող եք մի քանի տարբերակ հանձնարարության առաջարկել կամ թեմա եւ աշակերտին ասել, որն է քեզ հոգեհարազատ, որն ես ուզում դու անես, դու արա, դա աշակերտի մասնակցությունն է բարձրացնում։ Ենթադրենք ինչ-որ թեմա եք անցնում լեզվի հետ կապված, կարող եք փոխարենը հենց ձեր դասագրքի տված ֆուտբոլ թեման վերցնել, դրա փոխարեն կարող եք առաջարկել երաժշտությունից վերցու, ինձ համար կարևոր է ստուգել մածականներն ու գոյականները, ինձ համար էական չի, դա երաժշտություն է, դա սպորտի ինչ-որ տեսակ է, դա գրական հերոս է, որ դու ուզում ես անես եւ այլն։ Աշակերտը, եթե հնարավորություն ստանա ընտրության, ավելի հաճույքով կկատարի իր աշխատանքը։ Տեսողական նյութերի հետ կապված կարող եք բազմաթիվ տեսողական նյութեր օգտագործել աշակերտների հետաքրքրությունը գրավելու համար, մասնավորապես շատ կարևոր են տեսողական նյութերը, որոնք իմի են բերում աշակերտի գիտելիքները, դրանք կոչվում են գրաֆիկական կազմակերպիչներ։ Գրաֆիկական երևի ամենատարածված կազմակերպիչը Վիենի դիագրամն է, բայց դրանից բացի շատ կան, օրինակ պատճառահետևանքային կապերը կամ դեմ կողմ կամ, չգիտեմ, շատ են կան այդ կաղապարը, բազմաթիվ գրաֆիկական կազմակերպիչներ կան, որոնք իմի են բերում հավաքում են աշակերտների գիտելիքները։ Շարժեք հետաքրքրությունը, սա էլ առանձին մի տեսություն է, կոչվում է ֆան թեորի, դասը կարող եք սկսել հետաքրքիր ինչ-որ մի նկար ցույց տալով, ինչ-որ մի երևույթ, ինչ-որ մի տեսաձայնագրություն, որը ձեր թեմայի հետ կապ ունի, եւ գրավելով աշակերտների ուշադրությունը, արդեն այդ ամբողջ թեման շարունակեք։ Ակտիվացրեք ուղեղը, դա կարելի է ակտիվացնել էլի բազմաթիվ առաջադրանքների միջոցով, օրինակ այսօր խոսելու ենք մի հատ հետաքրքիր երևույթի մասին, այդ երևույթի անունը չեք տալիս, փակ տոպրակի մեջ դնում եք ինչ-որ, չգիտեմ, այդ երևույթը կամ գաղափարը ինչ-որ մի բան եւ աշակերտները պիտի շոշափելով գլխի ընկնեն, թե ինչ երևույթի մասն եք այսօր խոսելու։ Փորձեք ցույց տալ ինչ-որ նկարը եւ ինչ եք կարծում, ինչի մասն եք այսօր խոսելու, ինչի մասն է լինելու մեր թեման։ Հարցադրումների միջոցով փորձեք կապ հաստատել ներկայացվող թեմայի եւ առաջադրանքի միջեւ։ Կարող եք օրինաչափություններ գրատախտակին գրել, Աշոտը քայլում է, Պողոսը երգում է, երեխեք մյուս օրինաչափությունը որն է։ Ինչի մասն եք այսօր խոսելու։ Չգիտեմ, պարզ նախադասության մասին։ Այս էր իմ թեման, գիտեք, վերջ ուղեղն ակտիվացավ աշակերտի։ Անցնենք վերջին 3 սահիկներին։ Այո, use color. Քույներ կորզադել. Color brightens moods, lessons and learning. There's something about color that intrigues us and helps us remember what we learn. Students can color code elements of a paragraph when they are writing. Make it collaborative. When we picture the gradual release of learning, we sometimes skip over collaboration. It takes time, but the social nature of learning is so important for students. To maximize engagement whenever possible, ask students to work together, to share ideas about what they are reading, to revise their writing, to respond to one another in verbal and silent discussions, and to partake in research projects together. Chunk lessons. Lessons are more engaging when intentional chunking is built in. We can do this by breaking down course content and skills into smaller chunks, and that are easier for students to digest, as well as chunking the class period strategically to increase mastery of content. When done effectively, students comprehend the content better. They learn more of it and remember it longer.
Content chunking gives students time to really dig into a skill, into the idea or concept long enough that they can appreciate it, reflect on it, and connect with a deeper level. Challenge your students. No one likes to be bored. Students appreciate the type of challenge that makes them think but doesn't frustrate them. Ask questions that challenge students, thinking in developmentally appropriate ways. Encourage them to participate in some metacognition, but always avoid busy work. Avoid busy work. Engagement increases students' attention, sharpens their focus, motivates them to think at a higher level, and promotes meaningful learning. Meaningful learning boils down to knowing our students well, to know them well enough to create lessons they find relevant. It's about purposeful lesson design, then it is randomly selected a strategy from a list. Ultimately, I notice maximum engagement when I have just enough structure in my room for it to feel safe, but also just enough variety in activity learning to keep students on their toes. Keeping students on their toes is a great way of engaging them. Ուսամ օգտակար գլած էզի ասպոլորը եւ անշուշտ չեք գնար ամենամեգեն կործածել, գնաք արիտները ստեղծել, մեկ փորձել եւ տեսնել թե որ մեկը իրապես կհամապատասխանե ծեր դասարանին եւ ծեր աշակերտներուն։ Շնորհակալություն։ Շատ լավ, վերջի հատվածը ներկայացնեմ եւ անցնենք հարցերին։ Օգտագործեք գույները, գույների միջոցով կարող եք աշակերտների ուշադրությունը գրավել, տրամադրությունը բարձրացնել կամ հակառակը գցել։ Այնպես որ գույնային կոդավորումը շատ կարևոր է, ընդ որում կարող եք սովորեցնել աշակերտներին, նայած ինչպես դուք եք որոշում, բայց բանաձևի ժամանակ երեխեք կանանչ գույնով ձեր տետրի մեջ կարող եք նշել, որ սա բանաձև է, հա, կամ եթե գոյականները մենակ կանանչ, եթե կարմիր գույնը ուրեմն, չգիտեմ, բայ է, կամ եթե թթվային բանաձև է մենակ կարմիր գույնով, գույնային կոդավորումը եւ ընդհանրապես գույների օգտագործումը շատ կարեւոր է կրթության բնագավառում։ Համագործակցային ուսումնառության մասին արդեն նշեցի, որ չգիտեմ ինչու Վիգոց տեսությունը խորհրդային տարիներին մեզ չի հասել կամ չգիտենք այդ մասին, որ անպայման ուսումնառությունը պիտի լինի աշակերտ, անպայման, այսինքն պիտի իրար հետ աշխատեն, մենակ ուսուցիչ աշակերտ չի լինելու եւ ավելի շատ աշխատանքը ձեր դասավանդման 80-90%-ը պիտի լինի համագործակցային, եթե չէ ուրեմն ցավոք վատ ուսուցիչ եք, ես պիտի հիշեք մեկն միշտ, հա, որ կարողանաք իրականացնել արդյունավետ դասավանդում։ Այստեղ ոչ թե հաշված դասեր, այլ բաղդատված թեմաներ։ Բաղդատումը, այսինքն բաժանելը բարդ թեմաները, գիտելիքները, որոշակի մասերը եւ այն հասանելի դարձնելը աշակերտներին շատ կարեւոր է։ Եթե ճիշտ է բաղդատվում գիտելիքը, աշակերտը ճիշտ է ընկալվում։ Հաուսլեզի վրա օրինակը բերեմ, եթե դատենք աշակերտին ճիշտ չի ներկայացում ինչ է գոյականը բայը կամ այդ բաժանումը ճիշտ չի իրականացվել աշակերտի մոտ, այդպես համակարգային գիտելիք չի նստում, ինքը այդպես է չի հասկանում ինչա բայը, որտեղ օգտագործում բայի տարատեսակները, որոնք են, որն է գոյականը։ Ուստի գիտելիքի բաղդատումը յուրաքանչյուր առարկայի շրջանակներում շատ կարևոր է, թերևս գրքերի մեջ դա արդեն իրականացված է մեր փոխարեն թեմաների միջոցով։ Բայց անդադ աշակերտին հետ վերադարձնել, ասել, այսա որ թեմային էր, որ մեծ թեմային վերաբերում, ենթադրենք ինչ-որ բան ենք անցնում, արդեն մի տարի անցել են գոյական ու բայել չենք հիշում, կարելի է անդադ հետ վերադարձնել եւ ասել դասակարգման մեջ մեր առարկայի ինչին է վերաբերում, երեխեք սա։ Եվ ուսումնառությունը աշակերտի համար պետք է լինի մարտահրավերային, եթե շատ հեշտ եղավ չի սովորի, շատ բարդ եղավ նորից չի սովորի, այդ մասին շատ խոսվեց։ Փորձեք հարցերի միջոցով խրախուսել մարտահրավերներ նետել աշակերտներին, սովորելու ավելի բարձր աստիճաններ գնալու։ Ինչու է անհրաժեշտ ներգրավվածություն աշակերտների բարձրացնել, որովհետև այստեղ մի քանի գործընթացներ միանգամից տեղի ունենում։
ակտիվ է դառնում ուսումնառությունը, հետաքրքիր է աշակերտի համար, իմաստալից է, որը մի ամբողջ տեսություն է, եւ աշակերտը այս ամբողջ ինչ որ սովորում է, ժամանակի ընթացքում մնում է իր մոտ եւ ոչ թե միանգամից ուղեղից դուրս է թռչում։ Սա տեսություններ, ինչպես ներգրավել աշակերտներին եւ ուսումնասիրությունները դասը դարձնել ավելի ներգրաված եւ արդյունավետ, իսկ հիմա հարցեր։ Այստեղ առաջին հարցը կա, տիկին Վիգի, առաջին հարցը, արդյոք սա արդյունավետ է ավագ դասարանների համար? So, is it effective for high school students as well? Yeah, I answered it. You can apply these methods organizing to your grade level and developmental understanding of your students' needs. It can be very well organized towards what you are trying to do and who your students are. Of course, it can be used. Yes. Այո, դա արդյունավետ է ավագ դպրոցի համար, ես ձեզ պիտի առաջ անցնելով ասեմ, արդյունավետ է բուհական համակարգի համար։ Այսուհետև լավագույն բուհերում ուսանողները չեն գնում նստում ու լսում։ Որ բուհում, որ գնում նստում լսում են, դա կոչվում է միջնադարյան բուհ, որ իմանաք, աշակերտները գնում են, ուսանողները, որ ինտերակտիվ մասնակցեն։ Հիմա մտածեք, իմ սերնդակիցները, մենք սովորել ենք միջնադարյան բուհում պատկերացնենք, մենք նստել լսել ենք։ Կարգը այդպես չպիտի գնա ուսանողը եւ ինտերակտիվ ներգրաված լինի հարցի պատասխանի բազմաթիվ մեթոդների մեջ։ Եթե հարցեր չկան, դիտարկումներ չկան, կարծում եք պարզ է ներկայացված թեման, թերևս պիտի դիգինս է, դա կարելի է հիմա շատ է բոլորի մասին խորիլը, ամենալավը գված գլա, երբ որ իրենք ուզեն հետևիլ իրենց ազատ ժամանակին գանցին ասահիկներուն վրայեն եւ ինչ որ իրենց համար հարմար է, հասարանին համար հարմար է, գիրարգեն եւ ածեվով գրնան իրենք իրենց մտածելու ժամանակ տալ։ Ամենս որ անպայման հարցերով չէ որ գլուծվին, ալ եթե արիտան, ետնային, մտածեն, ինչպես կարելի է իրենց հասարանի մեջ կործատրել, ամենալավ ձևն է։ Շատ լավ։ Տիկին Վիգի, դուք հարցրեցիք արված փորձով կիսվեն, նախորդ տարի պատիվ եմ ունեցել ձեր վերապատրաստմանը մասնակցելու եւ այո, եւ մուտքի ելքի տոմսերը բավականին ակտիվ սկսել ենք կիրառել եւ լավ արդյունքներ է տալիս։ Այո, մի բանը երբ երեխան բանավոր է պատասխանում, բայց երբ որ դասարանը եւ այդտեղ այն լռողները կորում են, միայն ակտիվները մասնակցում են, բայց երբ բոլորին թերթիկները բաժանում ենք, բոլորը ստիպված պետք է նստեն, մտածեն եւ իրենց մտքերը շարադրեն եւ եթե գիտեն, որ ամեն դասի վերջում հատկապես ելքի տոմսը արվելու է, նա դասի ընթացքում շատ ուշադիր լսում է, որպեսզի կարողանա վերջում այդ ելքի տոմսի հարցերին պատասխանի։ Այնպես որ շնորհակալ ենք, որ այդ մեթոդը փոխանցեցիք մեզ, բավականին գործող մեթոդ է, շնորհակալություն։ Գիտեք, ամենալավ ձևը կարելի է երբ որ ամսական կամ շաբաթական ինչ որ ծեր բարական է, երբ թե ժողովներ ունենակ ուսուցչական, վերցնել ասահիկներուն մեկ մասը, դեսնել, որ ով ինչ կործատրած է, եւ հաջորդը հարց բերել, որ կարելի է ասծևերը կործատել, եւ անգեզ հետո եթե ժողովի կան բացատրեն, թե իրենք ինչպես կործատրեցին, ասծևով գահարաչանա մտածելու երբա։ Բոլորը մեկ չեն կնար միաբեղ կործատել, բայց երբ որ ասպես մեր դպրոցի դնորենները, ղեկավարները, քոչերը, եթե գարենան մեկ ուշադրության հանձնել եւ հետո սպասել, որ ինչ պատահեցավ հասարանի մեջ եւ շատ ավելի հետաքրքրական գլա դիգա ածևը եւ իրապես իրենց մտածելու աշխատանքի մեջ գնթանա։ Չեն կնար բոլորը մեգեն սպասել, որ ինչ պիտի ենեն եւ ինչ են հարցումներ։ Գներեք, որ ես այդ հարցը հարցուցի, դժվար է հիմա մտածել մեկ անգամ են, բայց շատ հաճելի պիտի ըլլա ծեր աբակային, երբ որ իրապես կործատրվին, կխնդրեմ ինձ լուր տվեք, ինչ եղավ, ինչպես էր, եւ շատ հաճելի է ինձ համար նորեն ցեզի հետ խոսիլ եւ տեսնել թե ուր գնանք հասցնել։ Շնորհակալություն։ Տիկին Վիգի, մի օրինակ էլ ասեմ, մեր հին տարեց ուսուցիչներից մեկը շատ փորձառու
երբ տեսնում էր, մենք թղթիկները ձեռներից ելքի քարտերով դասարան ենք մտնում, որի մեկին էլ ինքն է ականատես եղել, դասալսում արեց, առաջի իր անդրադարձը մի երկու թղթի կտոր վերցրած վազվզում եք, գիտեք թե նորարարություն եք բերել, մի քանի ամիս անց ձեռքը պարզում է, ասում է թղթիկներից տվեք ինձ, ես էլ անեմ դա, այնպես որ միևնույն է, ընդունում են մեր ուսուցիչները և կիրառում են։ Բզդիկները մեզի առաջնորդ են, իրենք իրապես շատ հետաքրքիր են և ուզեն մեզի առաջնորդել, մենք պետք է քայլ բահենք իրենց հետ։ Շնորհակալ եմ շատ Տիկին Վիգի, այս հետաքրքիր թեման մեր իրականություն բերելու համար։ Գիտեք, խորքային, եթե կարողանաք լսել իրականացնել, խորհուրդ կտամ, կարող եք, չգիտեմ, մյուս տեսաձայնագրությունները, մյուս խոսնակների չնայել, սա նայեք և ամբողջ տարվա կտրվածքով վերցրեք։ Եթե ունենք այստեղ ուսմասվարներ, տնօրեններ, մեթոդ միավորման ղեկավարներ, ուրեմն ինչպես եք կրթության որակը չափելու ըստ աշակերտների ներգրավվության մակարդակի, ոչ թե քանի անգամ է նույն դասարանի նույն գերազանցիկ աշակերտը 10 անգամ ոտքի կանգնում պատասխանում, այլ թե որքան է ամբողջ դասարանը, երբ որ գնում եք դասալսման, աշխատում։ Գիտեք, սա խորքային թեմա է, որ մեր երկրում չլինեն 3-4 գերազանցիկներ և 90% ծույլիկներ, որովհետև մենք իրանց չենք սովորեցրել։ Մենք ստիպում ենք մեր աշակերտներին հասկանալ, որ բոլորս պիտի աշխատենք, բոլորս անխտիր։ Ես հանձնվողը չեմ հանձնվելու, դու ինչքան ուզում ես ասել, չեմ կարող սովորել, ես քո հետևից համար գալու եմ, ստիպել եմ, որ դու աշխատես։ Գիտես ինչ ենթադրենք թույլ աշակերտ Պողոս ջան, վաղը եթե դու չսովորեցիր, դու կարող ես դառնալ վատ բժիշկ։ Քո պատճառով ես իմ կամ ընտանիքիս կյանքը, չգիտեմ, կործանում։ Դա կարող ես դառնալ վատ ոստիկան։ Քո պատճառով իմ կամ ընտանիքիս կյանքը կարող է կործանել։ Դու կարող ես դառնալ վատ նախագահ։ Չէ, ես բացառելու եմ դա։ Եթե յուրաքանչյուր ուսուցիչ այս մտածողության մտնի իր դասարան, ասի, այսօրվա իմ գործն է, այս իմ դասարանի 30 աշակերտին մաքսիմում գիտելիք տա, որտեղ ես չգիտեմ այդ 30-ը ուր է գնալու։ Ուր է գնա, իմ հետ է կապ ունենալու ժողովուրդ, ինձ է գալու դա։ Իմ ընտանիքին, մենք այսօր ունենք այն, ինչ որ սովորեցրել ենք, դրա համար չենք կարողանում դժգոհել։ Ինչպես դա ասեք, ես չուզեցի ցեզի ընդմիջել դիգինս էտա կներեք։ Ուրեմն կարելի է ամեն մեկ դպրոց իր գոլը ընտրել, նպատակը եւ գրնալ այդ նպատակը այս ուղղությամբ է։ Ուրեմն գրնակ 6 ամիս այս ուղղությամբ աշխատել, հետո ցկել, ուրիշ նպատակ մզադել եւ ուրեմն բոլոր դպրոցը ադոր վրա կպատրաստե ինքը։ Ացիվով իրապես բոլոր դպրոցը կհարաճանա։ Ծևերեն մեգա անե, developmental professional development for teachers։ Եկեք դուրս գանք միջակությունից, քանի մենք միջակ ենք ժողովուրդ, մենք ունենք միջակ հասարակություն եւ տարապում ենք բոլորս։ Ու փորձենք մաքսիմում պոտենցիալը բացել մեր աշակերտների։ Դե ինչ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, տեսնենք շնորհակալությունների շարանը։ Կարծում եմ դեռ շատ հանդիպումներ կլինեն, շնորհակալ ենք ձեզ։ Տեսություն։ Տեսություն, հաջիկ հանգչեցեք։ Այո, այսօրվա թեման է հանգչելու մեզ մոտ վատ իմաստ ունի։ Բայց հանգչելով ավելի լավ գրնակ դասավանդել, that's why։ Քնենք հանգստացեք։ Դե ինչ։ Ժպիտով գնում ենք։ Տեսություն ժողովուրդ ջան։ Տեսություն։